Թատերական լոռիկ 24-րդ միջազգային փառատոնը նվիրված էր ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին։ Հինգ լեզվով հնչեցին Թումանյանի ստեղծագործություններն, այդ թվում ճապոներեն, ֆրանսերեն, բրացերեն եւ այլն։ Աշխարհագրությունը այս տարի նոր երկիր են գրկվել։ Երազանցան երազ։ Երկրում տիրող այս փոփոխությունների պատճառով որոշակիորեն ձգձգվեց, այսինքն ֆինանսական երաշխիքները անորոշ էին, դրա համար մենք չկարողացանք արտասահմանյան հատերախմբերի մասով ավելի ընդարձակ լինել։ Կարծում եմ հաջորդ տարիներին մենք կլրացնենք այս բացը, բայց ասեմ, որ աննախադեպ քանակի թատրոններ են մասնակցում։ 21 թատրոն շուրջ 40 ներկայացում, 11-ով շարունակ մարտում թատերական շունչ էր։ Ներկայացումներն անցկացվեցին լոռու տարբեր բնակավայրերում։ Թումանյանին բոլորն են սիրում, ներկայացնել նրա որևէ գործ մեծ պատասխանատվություն է։ Միևնույն ժամանակ թատերական լոռու նախաձեռնությունը հրաշալի են համարում մասնակիցները։ Դնում հանդես եկան ինչպես Թումանյանն, այնպես էլ նրա հերոսները։ Անուշն էլ երգեց լոռու ամենաերկարակյաց փառատոնին։ Ձերն է տալիս իր սարույին ու պտտվում մոլորված, ու հոսում է գիշեր ցերեկ, արցունքն անբախտ աղջիկը, բայց իր սիրած տղան երբեք չկա, չկա, չկա։ Հանդիսատեսի մասին կարող եմ լռել, որովհետև այն էմոցիաները, որ հաղորդվեց ամբողջ ներկայացման ընթացքում եւ հետո, դա մի աննկարագրելի զգացողություններ են։ Մենք շատ շնորհակալ ենք բոլոր հանդիսատեսին այս տեսագնահատականի համար, որովհետև իսկապես հենց իրենց գնահատականը, հենց ձեր գնահատականը մեզ համար առավել կարևոր է։ Առաջին անգամ էի ես գտնվում Ալավերդիում, տպավորությունները առայժմ շատ վառ են, հուսամ դեռ առիթներ կլինեն մեր արվեստը ներկայացնել ձեզ արվեստասեր հասարակության։ Լոռին ոչ միայն ունի հրաշագեղ բնություն, այլ նաև ունի շատ տաղանդավոր բնակչություն։ Ամենակ առաջնային գերխնդիրն է եղել հավատարիմ մնալ Թումանյանի պոեմի և բարոյախոսությանը, և գաղափարախոսությանը, և մշակութային արժեքին, և պատմական արժեքին, նույն ձև և Արմեն Տիգրանյանի երաժշտությանը։ Հանդիսատեսը գոհ է, առաջին անգամ չէ, որ թատերական լոռվան է ականատես լինում։ 24-րդ փառատոնն էլ ունեցած տպավորությունները համալրեց նորով։ Ճիշտ ասած, ինձ հիացած եմ աղջիկ ջան այսօր, իրոք հիասքանչ բեմականացում էր ժամանակի ոգով, այն ժամանակի ոճով։ Փառատոնի ծրագրով անց է կացվում նաև ռուսական թատրոնի օրեր, որին մասնակցում են թատրոններ Հայաստանից, Վրաստանից ու Ռուսաստանի դաշնությունից։ Մեզ համար մեծ պատիվ է և ուրախություն մասնակցել հենց այս փառատոնին, որը նվիրված է հայ մեծ գրող Հովհաննես Թումանյանին։ Այդ մեծանուն բանաստեղծին սիրում են ոչ միայն Հայաստանում, այլև Վրաստանում։ Я впервые в Армении, для меня это очень интересно. Ես առաջին անգամ եմ Հայաստանում, ինձ համար շատ հետաքրքիր է։ Իմ կյանքում որպես մասնագիտական հյուրախաղ սա առաջինն է։ Շատ սիրում ենք այս փառատոնը և մասնակցելու համար շատ ենք աշխատել։ Կարծում եմ, որ հանդիսատեսի հետ հանդիպումը հաջող կանցնի։ Я рад, что принимаем участие на этом фестивале. Երկրորդ անգամ եմ մասնակցում, հպարտ եմ, որ մասնակցում եմ այս փառատոնին։ Հպարտանում եմ, որ ունեմ հնարավորություն ներկայանալ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հետ նույն բեմում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերոստանգերություն։